Գովազդները ամենուր են՝ հեռուստատեսությամբ, ինտերնետում, խանութներում, փողոցներում։ Գովազդը նախատեսված է աչք ծակելու համար ու արագ ուշադրություն գրավելու համար։ Վառ գույներ, հետաքրքիր երաժշտություն, պատկերներ, հայտնի մարդիկ։ Նպատակը այն է, որ դու կանգնես ու նայես ու ցանկանաս գնել գովազդվող ապրանքը։ Գովազդը ներգործում է տարբեր մեխանիզմների միջոցով, ազդելով մարդկային ենթագիտակցության, գիտակցության, զգացմունքների և վարքի վրա։ Գովազդը կարող է ստիպել, որ դու զգաս, թե ինչ-որ բանի կարիք ունես, թեկուզ նախապես դրա կարիքը չունեիր։ Օրինակ, եթե դու չունես այս հեռախոսը, ինչ-որ բանից կարող ես հետ մնալ։ Գովազդներն ազդում են երեխաների վրա նաև խանութում, ստիպելով ուզել ավելին ու չհասկանալ, թե ինչն է իսկապես կարևոր։ Մի պահ կանգ առ ու մտածիր, արդյոք դա քեզ պետք է։ Ուշադրություն դարձրեք ձեր երեխաներին, որպեսզի նրանք չդառնան գովազդի ազդեցության թիրախային խմբի մի անդամ։